որտեղ երկուսս էլ մեզ լավ է կարծում եմ։ Եթե ես քեզ մոծանեմ։ Բարի գալուստ։ Շնորհակալ եմ դիտին նախագահ։ Եթե մատլոբա Քալմատոնա պրեզիդենտը։ Շատ աճելի է հերթական հանդիպել։ Սասիանովնա, կիդեր երթխել շեքուդետ։ Եթե պետք է խոստում անեմ, որ ստացվել է շատ լավ։ Շնորհակալ բարի արորը, ծալիան քարտի գաղտնիքը։ Աշխատանքային և մշակութային։ Սանուշահոդա գոտորուլի ատմոսպերով։ Մեր առաջին հանդիպումից իվեր կարող եմ արձանագրել, որ մեր երկրների միջև հարաբերությունները շատ լավ դրական զարգացումները ունեն։ Չէ, Ակարի։